Մենք այսօր մի խնդիր ունենք աշխարհին ցույց տալու, որ մենք ցեղասպանվել ենք եւ այդ ցեղասպանության մենք կրողներն ենք եւ պայքարողներն ենք համաշխարհային կրկին ցեղասպանությունների։ Այսինքն մենք մեր ցեղասպանության այս տեսակ երթերով ցույց ենք տալիս, որ մենք այլևս թույլ չենք տա, որ որևէ մեկը, որևէ մի ազգի նկատմամբ ցեղասպանություն իրագործի։ 100 տարի առաջ մեր ազգը ապրեց մի կատաստրոֆիկ իրավիճակ, ցեղասպանվեց, 3 միլիոն նահատակներ ունեցանք։ Բոգդան Գեմբարսկին իր «Նամակներ աշխարհին» գրքում 3 միլիոնն է նշում եւ փաստում, որ 3 միլիոնը եղել։ Եվ ահա մի քանի ամիս առաջ մենք տեսանք, որ մեր ճշնամին կրկին նույնն էր ցանկանում, սակայն մեր տղաները իրենց հերոսական կեցվածքով կանգնեցրեցին այդ բոլոր տեսակի ոչարգործությունները, ցեղասպանության նախապատրաստումները։ Այսինքն այսօր մեր առջև բարձրացավ մի շատ կարևոր մի հարց։ Զենք, ինչպես Խրիմյան հայրիկն է ասում, զենք առեք ձեր բարեկամաց, ձեր ազգականաց, որովհետև զենքով է պետք է որ պաշտպանվի մեր հայոց սահմանները, հայրենի սահմանները։ Իսկ քայլերթի նպատակը կրկին անգամ ասեմ, որ արգելքն է ցույց տալ, որ մենք ապրել ենք, ցույց տալ, որ մենք հիշում ենք, ցույց տալ եւ ամենակարևորը, որ մենք պահանջատեր ենք, եւ կրկին ու կրկին ցույց տալ, որ մենք այսօր թույլ չենք տալու, որպեսզի կրկին անգամ ցեղասպանվենք։ Սա է իրականությունը, եւ ցեղասպանության այդ պահանջատիրությունը այսօր պետք է լինի յուրաքանչյուր հայի հոգու պարտականությունը, պահանջատիրություն, որովհետև Ալեքսանդրապոլի պայմանագրով թուրքերը Քյազում Ղարաբեքիրը մեզ տիպեց, որպեսզի մենք հրաժարվենք այդ պահանջատիրությունից։ Ահա այսօր այդ պահանջատիրություն, արտահայտությունը պետք է դառնա մեր քաղաքականության, մեր քաղաքակրթության հիմնական ուղեցույցներից մեկը։ Տարի անցել, սակայն հայի պահանջը չի փոխվել, ցավը չի մեղմացել, թշնամին նույնն է։ Այսօրվա ջահերով երթը ևս մեկ անգամ իլուր աշխարհի խոսում է միլիոնուկես հայերի անմեղ հոգիների համար, ունենք թշնամու Դադաստանի մասին։ Ինչպես գիտեք, վաղը լրանում է հայոց ցեղասպանության 106-ամյակը, որպես հայ ցանկացել ենք մասնակցել ջահերով երթին։ Միանշանակ ճանաչել հայոց ցեղասպանությունը ամբողջ աշխարհում ու բոլոր երկրներում, թույլ չտալ նմանօրինակ դեպքերի կրկնությունը ու թույլ չտալ, որ աշխարհում լինեն չճանաչված դեպքեր կամ չճանաչված իրադարձություններ։ Մեկ ու կես միլիոն անմեղ զոհերին այսօր ավելանում է ևս 5000 եւ ավելի զոհեր, որոնց համար մենք պարտավոր ենք այսօր քննարկել եւ հիշեցնել հայ ժողովրդին, որ պարտավոր ենք մեր խոսքը ասելու, մեր պայքարը շարունակելու, մեր անկախության, պետականության եւ բնականաբար հայ ժողովրդի հարատեվության նպատակով։ 5000 եւ ավել զոհերի հիշատակը, եւ եթե մենք մինչեւ հիմա երթում հատուցում ու պահանջատեր էինք արտաքին թշնամուց, ապա այսօր արդեն ներքին
թշնամու առաջել մենք պահանջատեր ենք եւ ներքին թուրքը ներքին թշնամին ինչպես արտաքին թուրքը արտաքին թշնամին պետք է համոզված լինի որ մենք պահանջատեր ենք լինելու եւ ոչ ոք չի մարսելու իր արածը թե ներքին թշնամին հատկապես թե ներքին թուրքը հատկապես եւ թե նաեւ արտաքին թշնամին մենք հատուցում ենք պահանջելու եւ քանի դեռ այդ հատուցումը չի արցանագրվել խաղաղության մասին խոսելը այս իրավիճակով ավելորդ է եւ մեկ անգամ այս երթով մենք մատնանշում ենք հիշեցնում ենք մեր իշխանություններին որ մենք պահանջատեր ենք մենք հատուցման համար պայքարելու ենք ամենքս մեր տեղում լինենք ազնիվ մեր տեղում լինենք անկեղծ ճանաչավ մտածենք մեր ընկերների մեր կողքինի մեր պետության եւ պետականության մասին պետականություն մենք գիտեք պատմության ընթացքում երրորդ անգամ ունենք եւ այն էլ մի շատ կարճ է տևել ցավոք չեմ ուզի սա լինի այն դեպքը որ մենք պատմություն կրկնենք եւ պետականություն կորցնենք բոլորիս հիմա համախմբում է պետք եւ մտածել պետությունն ու պետականությունը չկորցնելու մասին հուսով եմ մենք սպասում ենք որ աշխարհը իր արդարդատը կանի եւ մեր պահանջը իրականություն դառնա։ Հրաշքատ լինի, պահպան լինի, հայը անկոտրում կամք ունի եւ այդ անկոտրում կամքն է որ մեզ ուղի տանի դեպի հաղթանակներ։ Շնորհ եւ սեր բոլորիս հետ եւ այսօր եւ միշտ։